նշեցին եռատոն եւ բավականին մեծ ոգևորությամբ այդ տոնը մենք տոնում էինք նախկինում, բայց այսօրվա Հայաստանի ապիկար իշխանությունների ձեռամբ այդ տոնը նորից վերածվեց միայն մեկ տոնի, որովհետեւ այնուամենայնիվ մենք մեր հարգանքի տուրքը մատուցում ենք մեր հայրերին, մեր պապերին, բայց միևնույն ժամանակ նաև այսօր այցելում ենք Եռաբլուր, տարբեր պանթեոններ, տարբեր հուշարձանների, նաև մեր հարգանքի տուրքը մատուցելու Արցախյան ազատամարտի մեր նորօրյա պատմության ընթացքում իրենց կյանքը մեր հայրենիքի համար տված բոլոր հերոսների հիշատակի համար, եւ սա յուրովի կարելի ասել որոշակի առումով նաև հաշվետվություն է, եւ բացի դրանից նաև այս տոնը մի քիչ տխուր պայմաններում ենք մենք այսօր տոնում, որովհետեւ մենք այսօր Արցախում չունենք հայ, Արցախը հայաթափվել է, Ադրբեջանի կողմից ցեղասպանություն է իրականացվել եւ այս իշխանությունները իրենց կառավարման տարիներին այնպես արեցին, որ Արցախը հայաթափվեց եւ նաև մեր հակառակորդները, ադրբեջանցիները հայտնվեցին Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ շնորհավորել մեր ժողովրդին, որպեսզի չհուսահատվեն, չհիասթափվեն, որովհետև պայքարը առջևում է, հայ ժողովուրդը իր պատմության ընթացքում ապացուցել է, որ միշտ պայքարի ոգին իր մեջ է եղել եւ միշտ իր ըմբոստ կեցվածքով ինքը շարունակել է այնպես անել, որ իր ողնաշարը ուղղի եւ պայքարի մեր ապագայի համար։ Սյունիքից քարոզարշավն էություն սկսած Նիկոլ Փաշինյանը երեկ, եթե չեմ սխալվում, Կոռնիձորում հայտարարում էր, որ Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ է եղել մեզ համար, ինչպես կարող եք Դեք, մի կողմից կարճ կարելի ասել, ինչպես կարելի է լսել մի խաբեբայի, որի կառավարման ընթացքում ստախոսությունն է հիմնական սկզբունքը եղել, եւ երկրորդը ինքը ոչինչ է կամ ոչնչություն է, որպեսզի որոշի Արցախի ժողովրդի կողմից իրականացված այն ողջ պայքարը, որը եղել է ինքնորոշման համար, իր ինքնության պահպանման համար, եւ այդ արցախյան պայքարը վեր է ածվել հայ ժողովրդի ընդհանուր պայքարի, եւ մեր նորօրյա պատմության ընթացքում նա եղել է որպես սրբություն ի սկզբանե Արցախը Հայաստանին միացնելու համար եւ նաեւ քաղաքական առումով ճիշտ ինքնորոշումը, ինքնարտահայտումը արտահայտելու համար, նաեւ Արցախի ինքնորոշման գաղափարը առաջ տանելու համար։ Դե ֆակտո Արցախը եղել է ինքնորոշված, եղել է հայկական, Հայաստանի Հանրապետության հետ միասին ինքը իր անվտանգ, կայուն զարգացումը կարողացել է ապահովել, եւ այս առումով այսօր մայիսի 8-ն է, հիշենք եւս մեկ, այսօր մայիսի 9-ն է, ներողություն, եւս մեկ իրողություն հիշենք, որ մայիսի 9-ին 2018 թվականի նույն Նիկոլ Փաշինյանը Արցախում ելույթ ունեցավ եւ ասաց՝ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ ասաց հետեւյալը. «Սիրելի արցախցիներ, թավշյա հեղափոխությունը ոչ միայն չի սպառնում Արցախի ինքնորոշմանը, այլ նաեւ հեռանկարներ է բացում Արցախի ճակատագիրը հայկական որոշելու, Արցախի ինքնորոշումը դե յուրե իրականացնելու համար»։ Այնուհետև նա ոչինչ չարեց կամ նաև իր գործողություններով նպաստեց, որպեսզի Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա, պատերազմի ընթացքում ոչինչ չարեց Արցախը պաշտպանելու եւ Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանելու։ 2022 թվականին Պրագայում ինքը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, եւ այնուհետև մինչեւ հիմա էլ ասում են՝ այո, մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, իսկ 2023 թվականին նա նաև ասաց հետևյալը, երբ որ Ադրբեջանը հարձակվել էր Արցախի վրա, այսպես չակերտներով ասած հակաահաբեկչական հանցագործ գործունեություն էր իրականացնում, ինքը նաև ասաց, որ Արցախի խաղաղ բնակչությանը ոչ մի վտանգ չի սպառնում։ Դրանով իսկ ինքը կանաչ ճանապարհ բացեց ադրբեջանցիների գործողությունների համար, դրանով նաև ինքը ասաց, որ ոչինչ, թող հարձակվեն իր ենթակայության տակ գտնվող Արցախի պաշտպանության բանակի վրա, քանի որ, ասենք, խաղաղ բնակչությանը ոչ մի վտանգ չի սպառնում։ Այն պարագայում, երբ որ բանակը իրեն էր ենթարկում եւ ինքն էր պարտավոր այն հերոսական մարտիկներին, զինծառայողներին, ովքեր 2023 թվականի ուղղակի հերոսաբար պաշտպանում էին այն փոքր մասը, որ մնացել էր Արցախից, եւ 200-ից ավելի մարդիկ զոհվեցին, եւ այս պարագայում ինքը այդպիսի արտահայտություններ է անում։ Սա ոչ միայն ստախոսության, ոչ միայն ապիկարության, այլ նաև անբարոյականության արտահայտություն է իր կողմից։ Պարոն Օհանյան, պետական մակարդակով, պետական ղեկավարի մակարդակով հաղթանակի արժեզրկումը ինչ նպատակ է հետապնդում իշխանության կողմից։ Դե, տեսեք, ինքը այսօր խոսում է խաղաղություն եւ պատերազմի մասին, խոսում է նրա մասին, որ իշխանության են գալու եռագլուխ, այսպես պատերազմի կուսակցությունը, այն պարագայում, երբ որ ինքը ինքն է պատերազմ բերել եւ այսօր ինքն է հանդիսանում եռագլուխ պատերազմի կուսակցության անդամ, ուրեմն Էրդողանի եւ Ալիևի հետ միասին։ Նրանք այսօր իրենց առջեւ նպատակ են դարձրել, որ որպեսզի նսեմացնեն մեր ինքնությունը, նսեմացնեն մեր բոլոր հաղթանակները, նսեմացնեն մեր հերոսներին, ովքեր հերոսա մեր պատմության ընթացքում հերոսական ճակատամարտեր ենք նշում, օրինակ նշում ենք Ավարայրի ճակատամարտ, Սարդարապատի ճակատամարտում տարած հաղթանակները, այսօր նաև տխուր պայմաններում նշում ենք Շուշիի ճակատամարտում տարած հաղթանակը 1992 թվականին։ Այսինքն մեր պատմությունը հիմք է նրա համար, որպեսզի մենք արժևորենք այն կարևոր պահերը, դրականը եւ դրա վրա հենվելով կերտենք նաև ապագան։ Նրանք նսեմացնում են մեր պատմության բոլոր հերոսական դրվագները, նրանք նսեմացնում են նաև մեր ինքնությունը։ Այսօր Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հայ ժողովուրդը ծնկի իջած վիճակում է եւ ինքը այս պայմաններում դեռևս հանդգնում է եւ բարոյական իրավունք է իրեն վերապահում, որպեսզի մոլորեցնի մեր ժողովրդին եւ ասի, որ այն ամենը, ինչ եղել է մեր նորօրյա պատմության ընթացքում, Արցախյան ազատամարտը, Արցախյան պայքարը, Արցախի ինքնորոշման գաղափարը, այն ճակատամարտերը, որտեղ մենք հաղթանակներ ենք տարել, այն մարտական գործողություններում, որտեղ նույնիսկ մենք նահանջ կամ պարտություն ենք ունեցել, բայց հետագայում նաև վերարժևորել ենք, վերագնահատել ենք։ Խփել են, մենք ոտքի ենք կանգնել։ Այս ամենի պարագայում Նիկոլ Փաշինյանը այսօր նաև ոչ միայն պարտության, ոչ միայն պատերազմի, այլ հայ ժողովրդի նսեմացման խորհրդանիշներից մեկն է հանդիսանում։ Պարոն Օհանյան, արդյոք այդ ամենը չի դրդի ի վերջո քաղաքացիներին հունիսի 7-ին չտալ իրենց ձայնը Նիկոլ Փաշինյանին։ Ես կարծում եմ, որ այսօր պահն է, որ հայ ժողովուրդը գիտակցի, չնայած մեծամասնությունը արդեն գիտակցում է, որ այս իշխանությունների ապիկար եւ նաև Արցախի մասին շատ խոսեցինք, Արցախի նկատմամբ դավաճանական կեցվածքի շնորհիվ մենք այսօր գնում ենք այսպես ողբերգական ճանապարհով, այդ ողբերգական ճանապարհը պետք է այսպես արգելափակվի այս նսեմացման եւ զրոյին տանելու ընթացքը պետք է կանգնեցվի եւ ժողովուրդը պետք է մերժի։ Չգիտեմ ինչ գիտակցություն մարդ պետք է ունենա, երբ որ տեսնում է, որ երկրի ղեկավարը այսպես միկրոֆոնը ձեռքը առած եւ ամբողջությամբ խաբում է, ստախոսությամբ է զբաղվում, կանգնել նրա առջև, նրան լսել, նրան ծափահարել, Ես կարծում եմ, որ հոկտեմբերի 7-ին հայ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի մի ամուր կերպով, հունիսի 7-ին պետք է ոտքի կանգնի եւ թույլ չտա Նիկոլ Փաշինյանի եւ նրա խմբակի վերարտադրությունը։ Պարոն Օհանյան, նաև խոսում էր հաղթանակից, ազատագրումից, հա, Արցախի։ Եղել են 4-5 գեներալի տարածքներ, որտեղ ցորենը աճեցրել եւ թալանել են, հա։ Ինչպես կարձագանքեք այս հայտարարությանը։ Գիտեք, ինքը այդ դեպքում թող ասի, ովքեր են այդ գեներալները։ Կարծում եմ, որ Արցախի ինքնորոշման եւ նաեւ կայուն զարգացման ճանապարհին լուրջ ուշադրություն է դարձվել եւ տնտեսությանը, եւ Արցախի գյուղատնտեսության զարգացմանը, եւ եթե խոսքը գնում է հենց ցորենի եւ հացահատիկի մասին, բավականին մեծ մաս է Արցախի տարածքներից հացահատիկը եւ ցորենը կազմել մեր Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության համար, հայ ժողովրդի համար։ Ինքը խոսում է նաեւ, խոսեց նաեւ իր անբարոյական այն խոսքը արտահայտեց, որ գեներալներ փախել են։ Ես մի քանի անգամ արտահայտվել եւ այսօր էլ ուզում եմ ասել հետեւյալը, որ այս օրերին Նիկոլ Փաշինյանը անձամբ փորձում է պատերազմի պարտության մեղքը միայն գցել բանակի վրա, միայն գցել զինվորականների վրա, միայն գցել գեներալների վրա։ Այնինչ Արցախի, մանավանդ Արցախի պաշտպանության բանակը 283 կիլոմետրից մեկ ամիս մինչև հոկտեմբերի 27-ը, սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 27-ը 2020 թվականի պահել է 265 կիլոմետրը։ Այդ մոտավորապես 20 կիլոմետրանոց հատվածում է հակառակորդին վել, որպեսզի ինքը ճեղքի պաշտպանությունը եւ զարգացնի հետագայում հարձակողական գործողությունները, եւ այն հատվածով է ինքը զարգացրել, շրջանցել Արցախի պաշտպանության բանակը, հասել Շուշի եւ այնուհետեւ Արաքսի հովտով զարգացնել իր զարգացումը եւ հասնել մինչեւ Գորիս, Կապան եւ Մեղրի, որի պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունների վրա է։ Եվ այստեղ չպետք է մեղքը բարդել բանակի վրա, մեղքը բարդել, ասենք, գլխավոր շտաբի վրա, մեղքը բարդել զինվորականների վրա, որովհետև առանցքային դերակատարություն է ունեցել ռազմաքաղաքական իրավիճակի գնահատումը եւ դրանից որոշումների ընդունումը, եւ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ չի ստացվել մոբիլիզացնել ազգը ամբողջությամբ, ինքը չի կարող իր անմիջական պարտականությունները մոբիլիզացիան եւ համալրել բանակը։ Ի դեպ, այս պահին ես հիշեցնեմ հետեւյալը, կարծեմ մի քանի անգամ դրա մասին խոսել եմ, ես Արայիկ Հարությունյանի, Արցախի նախագահի համար կազմել էի 38 կետանոց պլան, հիմնականում վերաբերվող մարտական գործողություններին, պատերազմական ժամանակահատվածին, այն կարևոր գործողությունները, որ պետք է անի պետությունը, եւ այդ կետերից մեկը ես ուղղակի մի քանի անգամ տարբեր գրիչներով ընդգծել եմ, եւ վերջին անգամ դա ընդգծել եմ այսպես շրջանակներով Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, եւ իրեն ասել եմ, դա վերաբերվում էր մոբիլիզացիային, եւ այն ժամանակ ասել եմ, պարոն վարչապետ, սա ձեր հացն է, ոչ թե հարցը, այլ հացը, դու սրա համար ես հաց ուտում, եւ այս մոբիլիզացիան պետք է անես, բանակի համալրումը իրականացնես, բանակին թիկունք կանգնես, որպեսզի հակառակորդը չկարողանա իր զարգացումը ապահովել։ Այնինչ ինքը ոչ մի բան չի իրականացրել, դեռ ավելին, օրինական հաստատման, կարգ ու կանոնի պահպանման ուղղությամբ, մարտական գործողությունների թատերաբեմում կարգ ու կանոն հաստատելու եւ թույլ չտալու, որպեսզի գործողությունների այդպես վայրերից, հատվածներից փախուստ լինի, իրավապահ մարմինների հետ միասին ոչինչ չեն արել այդ փախուստը կանգնեցնելու։ Հիմա մեծ-մեծ հիմա խոսում է եւ ամբողջը գցում է գեներալների վրա։ Ինքն է երկիրը ղեկավարել, ինքն է եղել կառավարության ղեկավարը, պաշտպանության բանակը Բարոյականություն ունի, խոսում է ինչ-որ գեներալների մասին, թող անուն տա։ Այդ ամբողջ նահանջի ընթացքում իր ղեկավարությամբ է եղել, որ ինքը խրախուսել է Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա, տվյալ ժամանակվա նախագահի հետ միասին։ Իրենք կոչումներ են տվել, իրենք հերոսների կոչումներ են տվել, ասենք իրենց անգրագետ պահվածքով, որովհետև կոչում տալը, խրախուսելը առաջին հերթին նշանակում է վերլուծել տվյալ անձնավորությունը ինչ պարտավորվածություն ունի, ինչ պարտականություններ ունի եւ դրա համար ինքը պետք է ներկայացվի խրախուսման կամ տուժի։ Ոչ մի խիստ միջոցառում ինքը չի ձեռնարկել, հիմա ասում է գեներալները փախել են։ Առաջին հերթին առաջին փախչողը ինքն է։